Գաղտնիությունը նույնպես կարևոր է թվային փողի օգտագործման դեպքերի համար, որովհետև ցանկալի չէ, որ ձեր դրամապանակի ամբողջ պարունակությունը հայտնի լինի նրանց, ում հետ գործ եք անում։ Առանց մասնավոր գործարքներ անելու հնարավորության, օրինակ, բարմենը կարող է աչքի անցկացնել բլոքչեյնը, որի գործարքով դուք գարեջուր եք գնել և ամբողջությամբ պատկերացնում կազմի, թե որքան կրիպտոարժույթ դուք ունեք։ Սա ձեզ գողության ենթարկվելու ռիսկի է մոտեցնում, ճիշտ այնպես, ինչպես ձեր քերը փողերով լի շրջելն է անխոհեմություն։